Բարի երեկո, եթերում ու անվերնաց ես համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր վրացական երազանքի նախագահը ճեպազրույց է անցկացրել և ներկայացրել Եվրահանձնաժողովի 12 հանձնարարականների կատարման վերաբերյալ զեկույց։ Իրակլի Կոբախիձե մանրամասը խոսել է կետերի կատարման ուղղությամբ կառավարության ձեռնարկած քայլերի մասին, ինչպես նաև մեկնաբանել իրականացված օրենսդրական փոփոխություններն ու կատարված աշխատանքները։ Կոբախիձեն խոսել են նաև գործընթացում ընդդիմության ներգրավվածության մասին։ Նրա խոսքով ամեն ինչ արվել է առաջընթացը կատարելու համար և հանձնարարականները իրականացված են։ Առաջին ալիքի Իրակլի Կոբախիձեին ուղված 12 հանձնարարականների կատարման վերաբերյալ հարցը վերաբերում էր Վրաստանի կառավարության և Եվրահանձնաժողովի տարբեր գնահատականներին։ Գյորգի Գվիմրաձեն հետաքրքրվում էր, թե ինչ պետք է անի երկիրը թեկնածուի կարգավիճակ ստանալու համար, և այս համատեքստում նա խնդրեց վրացական երազանքի նախագահին գնահատել Միխայել Սաակաշվիլին Ուկրաինա տեղափոխելու և հետ կանչելու վերաբերյալ Վոլոդիմիր Զելենսկու երեկվա հայտարարությունը։ Ուկրաինայից Վրաստանի դեսպանը խորհրդակցություններ կանցկացնի Թբիլիսիում։ Վրացական քաղաքական սպեկտորն անդրադարձել է Միխայել Սաակաշվիլուն Ուկրաինային հանձնելու վերաբերյալ Ուկրաինայի նախագահի կոչին և Վրաստանի դեսպանին 48 ժամվա ընթացքում Ուկրաինան լքելու ու Թբիլիսիում խորհրդակցություններ անցկացնելու պահանջին։ Իշխող թիմի որոշումը քննադատում են և նշում, որ համաձայն չեն դրա հետ, իսկ ընդդիմությունից ասում են, որ Վրաստանի և Ուկրաինայի հարաբերությունները չպետք է վնասվեն և Վրաստանի կառավարությունը պետք է ամեն ինչ անի իրավիճակը կարգավորելու համար։ Ուկրաինայի նախագահի որոշումը հրապարակվել էր երեկ Վոլոդիմիր Զելենսկին կոչ արել Վրաստանի իշխանություններին Ուկրաինայի քաղաքացի Միխայել Սաակաշվիլուն տեղափոխել Ուկրաինա անհրաժեշտ բուժման և խնամքի համար։ Ես հանձնարարել եմ արտաքին գործերի նախարարությանը կանչել Ուկրաինային Վրաստանի դեսպանին, հայտնել խիստ բողոք և առաջարկել նրան 48 ժամվա ընթացքում հեռանալ Ուկրաինայից Թբիլիսիում խորհրդակցություններ անցկացնելու նպատակով, հայտարարել է Զելենսկին։ Միխայել Սաակաշվիլու դատավարության կադրերի հրապարակումից հետո Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դիմիտրի Կուլեբան քննադատել է Վրաստանի իշխանությանը։ Ըստ նրա Կիևը կտրուկ, բայց արդար քայլ է դիմել, եթե երբպետությունը ինչ-որ բանից դժգոհ է, առաջին արձագանքը բողոքն է, երկրորդ դեսպանին խորհրդակցություններ կանչելը, իսկ երրորդ խստությամբ մի քանի քայլ բարձր այլ երկրի դեսպանից պահանջնել է, որպեսզի լքի Ուկրաինան իր կառավարության հետ խորհրդակցելու համար։ Սա դիվանագիտության չափազանց խիստ ձև է, սակայն Վրաստանի կառավարությունը արժանի է դրան, ասել է Կուլեբան։ Արարեսումը տեղի ունեցել դատավարական հարցերի ու կանոնների, մարդու իրավունքների պաշտպանության և քաղաքացիական ինտեգրման հանձնաժողովների համատեղ նիստում, որտեղ քննարկվում են պաշտպանության օրենսգրքում կատարված փոփոխությունները։ Սանդրո Ռակվիաշվիլի և մարդու իրավունքների կոմիտեի նախագահ Միխայել Սարջվելաձեի միջև վիճաբանությունը տեղի ունեցել։ Ինչպես նշել է Գիրչի անդամ Հերման Սաբան, վրացական երազանքը խախտում է կանոնները և փորձում արագացված քննարկել փոփոխությունները, ինչի մասին ըստ նրա Գիրչի անդամները բողոքել են հանձնաժողովում։ Միխայել Սարջվելաձեի խոսքով ընդդիմությունը փորձել է ձգձգել հանձնաժողովի նիստը։ Գիրչիի մեղադրանքին արձագանքել է նաև Միխայել Սարջվելաձեն, ասելով, որ իր կողմից ֆիզիկական բռնություն տեղի չի ունեցել, միաժամանակ պահանջել է ներողություն խնդրել։ Վիճաբանությունը շարունակվել է Միստերի դահլիճից դուրս։ Քաղաքական գործիչները գնահատում են խորհրդարանի կողմից ընտրական օրենսգրքում փոփոխությունների վերաբերյալ նախագահի վետոն հաղթահարելու փաստը։ Ընդդիմադիր սպեկտորն այս որոշումը որակում է հետընթաց քայլ և կարծում, որ վրացական երազանքը սկսում է կեղծել ընտրությունները։ Ըստ իշխող թիմից, իսկ իշխող թիմից պարզաբանում են, որ ընտրական գործընթացի լիարժեք հաջողության համար անհրաժեշտ է ունենալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիարժեք նախագահ և անդամներ։ Վետոն հաղթահարելով պատգամավորները 78 ձայնով աջակցել են Սյուն թվականի հունիս ամսին խորհրդարանի կողմից ընտրական օրենսգրքում կատարված փոփոխությունները, որոնց համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն ու անդամներին կընտրի խորհրդարանը ամբողջական կազմի մեծամասնությամբ 5 տարի ժամկետով։ Մրցույթը կհայտարարվի խորհրդարանի նախագահի հրամանով, իսկ երկրի նախագահը հանձնաժողովում ունենա ընդամենը մեկ ներկայացուցիչ։
Սպանություն Գուրջանի մունիցիպալիտետի Վելիս Ցիխե գյուղում 31-ամյա տղամարդը հրազենից կրակ է բացել եւ սպանել երկու համագյուղացու։ Ըստ տեղացիների դեպքից մի քանի ժամ առաջ մեղադրյալի եւ մահացածների միջև ֆիզիկական եւ բանավոր բախում է տեղի ունեցել, ինչի պատճառով Գյորգի Փարսադանիշվիլին եւ Վրեժ լուծելու նպատակով դռնից դուրս է բերել ատրճանակը եւ կրակ բացել Գիվի Կոբերիձե եւ Մերապ Զալուաշվիլի վրա, երկուսն էլ տեղում մահացել են, մեղադրյալին ոստիկանությունը ձերբակալել է թեժ գծերով։ Ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը պատասխանատվության է ենթարկել 3 անձի առանձնապես խոշոր չափով դրամական միջոցների հափշտակության եւ առանձնապես խոշոր չափերի գույք թաքցնելու փաստերով։ Ձերբակալվածները ընկերություններից մեկի մենեջերներն են, մեղադրյալները քաղաքացիներից ընդհանուր առմամբ ստացել են 568,120 լարի, որոնք պետք է մեքենաներ գնային ու բերեին Վրաստան, սակայն ստացված միջոցները վատնել են, ինչպես նաև ակնկալվող պատասխանատվություններից խուսափելու համար մեղադրյալները թաքցրել են ընկերության պատկանող մեծ քանակությամբ գույքը։ Հանցագործությունը նախատեսում է 7-ից 11 տարի ժամկետով ազատազրկում։ Հինձի արշավարանի տարածքում նախատեսվում է թենիսի կորդեր կառուցել, այս մասին Կախակալազեն խոսել է Թբիլիսիի կառավարության նիստում։ Նրա պարզաբանմամբ այդ տարածքը օտարվել էր նախորդ իշխանությունների ուրոք եւ այստեղ նախատեսվում էր կառուցվել բնակելի շենքեր, սակայն քաղաքապետարանը ձեռք է բերել սեփականությունը, ըստ այդմ Թբիլիսիին 2 տարի հետո կունենա թենիսի նոր կորդ։ Անցած գիշեր Կիևի, Չերնիգովի, Սումի, Պորտավայի, Զապարոժիայի եւ Դոնեցկի շրջաններում օթային տակնապ է հայտարարվել Ուկրաինայի ռազմաօթային ուժերը, բնակչությանը զգուշացրել են Ռուսաստանից բալիստիկ հրթիռների կիրառման վտանգի մասին եւ Պոլտավայի, Դնեպրոպետրովսկի, Զապարոժիայի, Դոնեցկի եւ Խարկովի մարզերի բնակիչներին կոչ արել պատսպարվել ապաստաններում։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցմամբ Ռուսաստանի բռնազավթիչ ուժերը կիրառելով հատուկ ռազմական տեխնիկա շարունակում են ականներ տեղադրել։ Երկու շաբթի օրը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հեռախոսազրույց է ունեցել Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Առաջնորդները խոսել են Ուկրաինայի քաղաքական, ռազմական և հումանիտար իրավիճակի շուրջ։ Զելենսկի շնորհակալություն է հայտնել Գերմանիայի կառավարությանը ռազմական աջակցության համար, մասնավորապես Ուկրաինայի հակաօթային պաշտպանության և հրետանու հզորացման համար, իսկ Շոլցը հաստատել է Բելարուսի մշտական և անսասան համերաշխությունը Կիևին, ինչպես նաև Գերմանիայի և Ուկրաինայի առաջնորդները պահանջել են երկարաձգել ՄԱԿ-ի միջնորդությամբ կնքված Սևծովյան հացահատիկի համաձայնագիրը, որի վերջնաժամկետը Սյուն թվականի հուլիսի 17-ն է։ Այս պահի համար այսքաններ, կհանդիպենք շրամը 2000-ին։